վերջին եւ մեկ հատ եւս Արցախում շուտով ընտրություններ են եւ ըստ Փաշինյանի հայտարարությունների Վիտալի Բալասանյանը միակ, այսպես ասած, ճակերտավոր վտանգավոր տեխնացում է։ Ինչ կասեք այս մասին։ Ճիշտ ասած, ես չեմ խառնում առհասարակ Արցախի ներքաղաքական իրավիճակին, չեմ մեկնաբանում եւ դա ես կարծում եմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անդրողների եւ բնակիչներիցնա եւ առհասարակ Հայաստանից որևէ մեկը, ես կարծում եմ, որ ճիշտ չի, որ խառնում են պրոցես, առավել եւս քաղաքական ղեկավարությունը այնտեղի ներքին պրոցեսների մեջ խառնում։ Եթե ասվում է, որ մանդատ չունենք, տարբեր պետություններ ենք, ամեն մեկը իր համար իր ձայնը պետք է հնչեցնի բանակցային սեղանի շուրջ, հետևաբար ներքին պրոցեսները նույնպես պետք չի խառնվել եւ դա սուբյեկտայնությունը Արցախի չի բարձրացնում։ Մասնագետների պնդումները տարբեր են եւ ցանկանալի լսել նաեւ ձեր կարծիքներ մասին։ Ի վերջո ներկա պահին Հայաստանը կանգնած է պատերազմի վտանգի առաջ, թե ոչ։ Հայաստանը ամեն աստծո օրը կանգնած պատերազմի վտանգի առաջ։ Որովհետեւ իշխանությունները հակադարձում են, ասելով, որ հիմա կրակոցները համեմատաբար քիչ են եւ այլն եւ այլն։ Երբ որ կրակոցները քիչ են, իրականացվում են ինժեներական աշխատանքներ եւ զորավարություն։ Քիչ կրակոցը երբևէ նշան չի նրա, որ կողմերը պատերազմի չեն պատրաստվում։ Երկու կողմերն են ինժեներական աշխատանքներով, զորավարություններով, զենքի գնումով եւ տարբեր գործընթացներով պատրաստվում են պատերազմի։ Չի կարելի հանրությանը դա ներկայացնել կրակոցների քանակի նվազումը որպես խաղաղության նշան, դա այդպես չի։